Երկար տարիներ ազատության ժապարակն այսքան բազմամարդ չէր եղել։ Այսօր տասնյակ հազարավոր երիտասարդներ էին հավաքվել Երևանի կենտրոնում։ Լաշտացության երիտասարդական ու ուսանողական միությունների կազմակերպած ավանդական ջահերով երթին միացել են բազում երիտասարդներ և իրենց ողոքով, վառվող կրակներով ողջ հայության ձայնով պահանջում են արդարհատություն։ Հրապարակում ծածանվում են եռագույններ հայոց ցեղասպանությունը ճանաչած երկրների պետական դրոշները, իսկ ջահերով երիտասարդները մեծադիր տառերով գրել էին պայքար։ Հրապարակում հավաքվել էին մարդիկ, ովքեր ինքնաբուխ մասնակցում էին պահանջատիրական այս հավաքին։ Խոսքը մեկն է՝ իրավունքների վերականգնում և փոխհատուցում։ Երիտասարդները ավանդույթի համաձայն հրապարակում այրեցին Թուրքիայի դրոշը։ Եվ նորին հուշեցին, որ այժմ մենք հնարավորություն ունենք ուղիղ կապ հաստատել իմ գործընկեր Վարդուհի Մանուկյանի հետ, որը ջահերով երթի մասնակիցների թվում է։ Վարդուհի,
Armen ես նախև առաջ ուզում եմ հիշեցնել, որ հայ հեղափոխական դաշնակցության Նիկոլ Աղբալյան ուսանողական եւ երիտասարդական միությունը արդեն 8-րդ տարին է, ինչ ջահերով ես են կազմակերպում Տիտերնակաբերդի բարձունք։ Ուզում եմ ասել, որ այս Վարդուհի, կարող ես երկու խոսքով ներկայացնել այս պահին ինչ է կատարվում այդտեղ։ Իրավիճակը ներկայացնես։ Այս պահին Արմեն ջահերով երթի մասնակիցները արդեն մոտենում են Տիտերնակաբերդի բարձունք Հայաստան վանկարկումներով, նրանց թիվը բավականին մեծ է, կարելի ասել անհամեմատ ավելի մեծ, քան նախորդ տարիներին։ Վարդուհի, հույդա երիտասարդական և ուսանողական միությունները կոչ էին արել մայրաքաղաքի բնակիչներին, որպեսզի յուրաքանչյուրը պատուհանագոգին վառեին մեկական մոմ։ Որքանով են հետևողական եղել երևանցիները այս առումով։ Արմեն, ասեմ, որ բավականին հետևողական էին, որովհետև երբ մենք գալիս էինք Տիտերնակաբերդի հուշահամալի, դրսից նկատվում էին, որ գրեթե բոլոր ներկաներում վառում էին ջահեր, մոմեր, նույնիսկ հետևում ակցիայի մասնակիցներին։ Հասում Վարդուհի, իսկ մենք հիշեցնենք, որ թողարկման ընթացքում անպայման կապ ենք հաստատելու Տիտերնակաբերդի բարձունք, որտեղ ուղիղ եթերում աշխատելու են մեր գործընկերները։